Սրանք երկար են այն, որպեսզի Մայրական ներներն են։ Սև դրան ստանան։ Տարի, 10 տարի պահում են։ Փոքրեր են դուք եք պատրաստում։ Փոքրերը սրանք կարմրախայտեր են, ուճիրները։ Ուճիրների կարմրախայտեն, ուճիր մալյակը ջերմուկից են բերում, ընդեղից են տեսնում, լավ են դիման, քունի ջերմագույն։ Մեկ տան սրանք, 2 տարի պահել է, 250 գրամ է։ Հիմա ունի արտահանման պրոգրամ։ Այս պահին չէ։ Պետրոսյան բրենդին է։ Պետրոսյանին եմ ես ուղարկում, իմ Պետրոսյանին աշխատանքը ուղարկում եք, Պետրոսյանը ամբողջ աշխարհում վաճառում։ Իմ աշխատանքը իրանց հետ ա եղել 12 տարի առաջ ու ավել։ Մի քանի ձուկ ունեմ, որ 17 տարի է պահում եմ։ Մի քանի հատ էլ այդ սևերից կա, մի 15-16 տարեկան, մի 35-40 կիլոյի մոտիկ էլի տենց կա։ Բա կարմրախայտը ինչ եք անում։ Վաճառում եք Հայաստանին։ Հա, Հայաստանում։ Վաճառում եք։ Հա, կարմրախայտը շատ լավն է։ Այս ձուկները հիմա ջոկել են մի ցոցեր առաջ։ Սա ինչ է, սա ասետրին է, թե ստերլատ։ Սա սիլիցիա ասետր է։ Դուք էլ եք դրենաժ անում, ջուրը լցնում։ Հա, դրենաժ է գնում, բայց մեր ջրերը որ թափում է դրենաժ, ստեղից մինչև հասնում է սև ջուր, բան, կողի գյուղերը, հողամասերը ջրվում է։ Պոմպեր է դրա, ջրում են հողամասերը, նորից իջնում է ջուրը գետ։ Ստե արտադրական։ Էսի մեր արտադրական մասն է, համեցեք։ Ստեղ մշակում են, լվանում են, քամվում է, խառնում են տաղը գրամներով։ Այս մասը սե կշեռքը բանը դնում են գրամներով։ 50 գրամ, 30, 100, Իսկ դուք արդեն վերջնական բանի մեջ եք դնում։ Վերջնական դնում են։ Պետրոսյանի բաների մեջ եք դնում։ Չէ, մենք Պետրոսյանին ուղարկում ենք մեր անունով, կիլո 700 գրամներով, կիլո 800։ Բայց իրանք ասում են, որ սա Հայաստանի է, վաճառելուց։ Մենք երկու շաբաթ առաջ արդեն նաև ընդունել ենք բոլոր կանոնակարգերը, ԵՄ-ի կանոնակարգերին համապատասխան, և 4 ընկերություն հիմա ունեն, որոնք դիմել են, և եթե այդ փորձաքննությունը կանցնեն, դրանից հետո իրանց համար կոդ է տրվում և բացվում է ԵՄ-ն։ Մենք բոլոր թղթաբանությունները ավարտեցինք երկու շաբաթ առաջ, հիմա արդեն պիտի բիզնեսը ավարտի թղթաբանությունները և 15 օր կարող մինչև 20 օր տևի, եթե անցնեն այդ համակարգները, արդեն կարող են արտահանել նաև ԵՄ։ Տարեկան ինչքան արտադրանք եք ստանում։ Մոտը, եթե հիմա նենց արդեն պայմանները, որ հնարավոր է, որ մի 700-800 կիլոյի նման լինի։ Ամենաշատը մի տոննայի նման։ Սև խավի։ Հա։ Ամենաշատը մի տոննա, եթե գիշերների չարչարվում, ստացվում է։ Լավ թիվ է։ Ինչով եք կերակրում։ Ես կենում բերում եմ Ֆրանսիայից բան, իքրայի հատուկ կերեր է։ Այս լեգվասանը ֆրանսիական կերերն է, սա մայրականի է։ Ես Կա, հեսա բացակա։ Մյուս կերերից Այս ֆրանսիական է բոլորը։ Էսի ֆրանսիական է։ Սա կարա դանիական լինի, հոլանդական լինի։